Բարիոր սիրելի հերոստատի դող, բարիոր սիրելի գործընկերներ, ցեզ հետ է Շաղիկը եւ այսօր պատրաստելու ենք կարտոֆիլով շատ համեղ նախուտեստ, որը շատ հարմար կլինի նույնպես բակ պահողների համար։ Շատ հեշտ պատրաստվող, արագ պատրաստվող, համեղ եւ իդեալական ովևէ մեկ պարտիների կամ հավաքների, որ կարող եք մեջտեղը դնել եւ նույնիսկ չիպսերով եւ թան բանջարեղեններով կարող ենք ուտել։ Այսօրվա ուտեստը մենք կարող ենք քնթիկների վերածել կամ կարող ենք նույնիսկ դիպի վերաթնել եւ մենք թաթախելով ուտել։ Դուք ցեզ որն է հարմարը, այդ արեք։ Այսօրվա համար ասեմ ցեզ մեզ ինչ պետք է։ Աստեղ ունենք 4-ից 5 հատ կարտոֆիլ, որը նախապես խաշած ենք։ Շատ լավ ենք խաշելու, որովհետեւ հետո դրորելու ենք, այսինքն ինչքան լավ հասունացած եւ խաշած լինի, այնքան լավ։ Աստեղ ունենք 2 հատ սող, կարմիր սող կդրադել ենք նախապես, որպեսզի հիմա սոթե անենք կամ դապակենք։ Աստեղ ունենք լոլիկի մածուկ եւ բղբեղի մածուկ։ Լոլիկի մածուկը 2 ճաշի կտալ եւ բղբեղի մածուկը 1 ճաշի կտալ։ Աստեղ ունենք ամենամաներ ցավարը կամ բլղուրը, որ ավելացնելու ենք ուտեստին։ Աստեղ ունենք քիմոն 2 թեյի կտալ։ Քիմոն կամ քիմոն կամ քեմոն կամ միկա քյումին, մի քանի դեսակով եմ ասում, որ բոլորին հասկանալի լինի։ Աստեղ ունենք կոտանից ֆլեյքները, կարմիր բղբեղի փաթիլների համեմունքը, աղը եւ բղբեղ սև բղբեղների դեսականին։ Կարող եք նույնիսկ բարձ սև բղբեղ օգտագործել։ Ունենք ցիտաբտղից հետ, որը սոխը տապակելու ենք իրեն հետ, մույս աղ բղբեղը ունենք ամենամանրը, եւ աստեղ ունենք կանացող եւ ազատկեղ կամ մաղադանոս։ Ամենեն առաջ ինչ ենք անելու։ Ամենեն առաջ մեր դապակը միացնում ենք։ Ավելացնում ենք ցիտաբտղից հետ։ Դե ցիտաբտղից հետը մի քիչ շատ ենք ավելացնելու մոտավոր կարոտ բաժակ, որովհետև սոխը մեջը տապակելու ենք եւ այդ համովությունը սոխով եւ ցիտաբտղից հետո ավելացնել ենք կարտոֆիլի վրա եւ այդ համը դալիս է։ Ես խոսում եմ, բայց գիտեմ։ Նայում եմ ինչքան եմ ավելացնում, դից մի մտածեք, որ ես չեմ նայում։ Ահա։ Ավելացրեցի։ Ավելացնում եմ սոխը։ Նախապես կդրադեցի, որ մենք ժամանակ շահենք եւ այստեղ շատ չի հուզվում։ Չնայած կարմիր սոխը գդրելուց, այսինքն այդքան զորավոր է, զգում ես, որ աչքերդ վառվում է, բայց ինքը ավելի թեթև է համայնությամբ։ Այդտեղ սոխը լավ տապակվում է։ Միջև մի թեթև կես տապանցիկ լինի, ես պետքա մարեմ արդեն։ Իմիջալուց ես ուզում եմ բան անեմ, լոլիկի ջուրն եմ էստեղ ավելացնեմ։ Ահա։ Ավելացրեցինք լոլիկի ջուրը։ Բղբեղի մածուկը։ Մի քիչ խառնում եմ։ Եվ ասում եմ, քիմոնին կեսը հիմա եմ ավելացնելու, կեսն էլ հետո։ Ավելացնում եմ գեստեի կտալով։ Բղբեղ, կարոտ, բղբեղ։ Եվ կարմիր բղբեղի փաթիլներ։ Կարմիր բղբեղի փաթիլների ավելացնելը ըստ ցանկության։ Կարող եք, եթե գծուից ուշադիրեք, կարող եք չավելացնել։ Ահա։ Հիմա ինչ ենք անում։ Ցավարը կամ բուլղուրը ամենամանր ավելացնում ենք մեր այս սոսի մեջ։ Ես օգտագործել եմ 5 կարտոֆիլին 1 բաժակ ամենամանր ցավարը։ Մի թեթև խառնում եմ, որպեսզի իրեն թողեմ հանգստանա, միջև ես կարտոֆիլները դրորեմ կամ ճզմեմ։ Փացում եմ։ Ուղում եմ հանգստանա։ Ինչ ենք անում։ Բերում ենք մի հատ մեծ խորը, այսպիսի ապսե կամ բնակ։ Ավելացնում ենք մեր կարտոֆիլները։ Եթե չունենք մենք կարտոֆիլի ճզմիչ, կարող ենք նույնիսկ բադարակով ճզմել, այսինքն ոչ մի խնդիր։ Հիմա այսպես ճզմում ենք մեր կարտոֆիլները։ Մեր կարտոֆիլը արդեն լավ ճզմված եւ պատրաստ է։ Ինչ ենք անում։ Ավելացնում ենք աղ։ Դե աղը մի քիչ շատ ենք ավելացնելու, այսինքն երևի մոտավոր 1.5-2 թեյի կտալ։
տեսի նորեն ըստ նախասիրության կարող եք քիչ ավելացնել եւ հետո շատացնել։ Մի թեթև սև բաբեր, կարոտ։ Ստեղ մի թեթև ֆլեյք, շատ քիչ եմ ավելացնել, որովհետեւ երի հագիստ իր համերը լավ եմ արել։ Մի թեթև էլ աղում ենք սև բաբերների միքսից եւ կիմոնը։ Ստեղ ավելանում է ցիտապտղից հետը։ Շատ թեթև, որ հետո մենք, երբ որ սոխին եւ ցավարին հետ խառնում ենք, կարող է ավելացնենք։ Ինչ ենք անում։ Էս փերում ենք եւ ավելացնում ենք իրան վրա։ Գիտեք, էսի ցավարով սոխն է, ցավարի կամ բլուրի խառնուրդը սոխի հետ, որ ավելացրել ենք իր վրա լոլիկի մածուկ եւ բղբեղի մածուկ եւ մի քիչ համեմունք։ Մի հատ բերում ենք երկու հատ կտար եւ սկսում ենք լավ խառնել։ Սիրելիներս, ես տարագից ցերնոցներս պետք է հանեմ եւ ցերնոցով անեմ, որովհետեւ ինքը ավելի լավ է խառնում ցերնոցով։ Մեկ-մեկ փորձում եմ կտալով անեմ, եթե լինի կտալով եմ ուզում անեմ, բայց դե ուտելիքներ կա, ցերքը ուրիշ է։ Այս ջաշը շատ համեղ փուսական ջաշ է, այսինքն ոչ թե միան բաքի օրերուն կարող ենք պատրաստել, կարող ենք ովևէ մեկ օր պատրաստել։ Մեկ-մեկ փորձեք, որ շոփատվա մեջ միշտ չուտեք, այսինքն ոչ թե միշտ չուտեք, այսինքն պայման չի ամեն օր միսով ջաշ ուտենք, կարող ենք բաժանել 1-2 օրը առանց միսի ջաշեր ուտել, այդ միշտ մեր օրգանիզմի համար շատ հետաքրքիր է եւ շատ առողջարար։ Հիմա ինչ ենք անում։ Մի թեթև էլ ջուրը ավելացնել եւ ցիտապտղից հետ իրեն ուզում եմ բացեմ, որ ինքը ավելի լինի sense fluffy, sense փափուկ։ Մի հատ համինենք նայեմ, որովհետև ես այս քայլը միշտ մտածում եմ աղի մասին։ Վերցնում եմ մի հատ։ Ճատամուվեմ, բայց աղը կավելացնեի։ Մի քիչ էլ ենք ուզում աղ։ 1 2 Այս իմ կտալները, այսինքն ճիշտ թեյի կտալ չեն, շատ ավելի փոքր են, դրա համար ես մի քիչ, որ շատ եմ ավելացնում, չի մտածեք, որ շատ եմ ավելացնում։ Ուղղակի իմը քիչ է։ Ահա, մեր ոսպով կոլոլագին էլ նման էս մեր կարտոֆիլովը, ինքը դեսկով շատ նման, դե բայց մեջի բաղադրություններով ինքը ուրիշ է։ Այսինքն այսպես ընդնում ենք, հետո կավելացնենք իր վրայի կանաչիները։ Սկսում եք, դե ինչ կան համով է։ Այսինքն մեկ-մեկ շատ թեթև եւ շատ բարձ բաղադրիչներով կարողանում ենք պատրաստել շատ համեղ ուտեստներ։ Միշտ դենց չէ, որ պետք է ինչ-որ մի բան պատրաստենք, որ շատ հատուկ բաներ պետք է օգտագործենք, որ համայն ուտելիք ունենանք։ Ես շատ լերի պես եմ անելու, որպեսզի հետո լավ զարդարեմ։ Հեսա կզարդարենք։ Հիմա կդրադում ենք մեր սոխը եւ ազատ քեղը։ Կարող ենք շատ բարակ կտրադել։ Մի թեթև ազատ քեղ։ Յամի, հոտը։ Լավ։ Մի թեթև ցիտապտղից հետ։ Չի խանգարի։ Իսկ հիմա ինչ ենք անելու։
Pink Crispy chips-երն եմ բացելու։ Կողքը դնելու եմ, որի ովքեր որ չեն ուզում ուրիշ բանով ուտել, կարող են օգտակար կամ առողջարար chips-երով ուտեն։ Արդեն պատրաստենք։ Տա-տա-տա-տան։ Արդեն ունենք մենք շատ համեղ ուտելիք, արագ պատրաստվող մի քանի բաղադրիչներով։ Անպայման կպատրաստեք, ես սպասում եմ ձեր արձագանքներին, ցտեսություն և բարի ախորժակ։